բարև ձեզ նոր սահմանադրությունը ամբողջ ցավալով եւ բոլոր հոդվածներով կսկսեց գործել 2020 թվականից, սակայն ոչ միայն 2020 թվականը, արդենիս Արցախի հասարակական քաղաքական կյանքում բավական լուր փոփոխություններ կկատարվեն, թե ինչ փոփոխություն, երբ ենախատեսվում զրուցելու ենք Աշոտ Ղուլյանի հետ։ Աշոտ Ռուլյաննի դեպ և Արցախի ժողովրդավարական կուսակցության ղեկավարն է եւ ազգային ժողովի նախագահը եւ բավական մանրամասն աշխատել է համանդրության նախագահի վրա որպես համանդրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի նախագահ։ Բարև ձեզ, պարոն Ռուլյան։ Բարև։ Կարծում եմ, այս մանրամասն ներկայացումը ի զուր չի, որովհետեւ հարցերը ընդգրկելու են եւ համանդրությունը եւ ազգային ժողովը եւ որպես քաղաքական կուսակցություն ծեր կարծիքն են հարցնելու թե մեր քաղաքական դաշտը որքան է պատրաստ այն նշաձողերին, որոնք սահմանում են նոր ճարտարագիտությունը, նոր խորհրդարանը պետք է լինի 100%-ով համամասնական, սովորաբար մեծամասնական ընդհանակարքով ներառված падգամավորներն են, որ աշահտիրեն լինում իրենց ընտրատարածների նկատմամբ, բարձրացնում են տեղական նշանակության, այսպես ասենք, տեղական նշանակության խնդիրները։ Ա, Արդյոք մտավախություն չկա, որ գուսակցությունների մեծ, այսպես ասենք, համապետական ծրագրերի մեջ տեղական հարցերը բարձապես կկորչեն ի վերջո համամասնական այդ ցուցակները մեր իրականության հետ ինչպես են կապվել ու մեր քաղաքական ուժերը պատրաստ են դրան։ Դուք շատ ճիշտ կողմից եք նաև դիտարկել իրավիճակը, նաև կապված ապագա կարգավորումների հետ, որ նոր համանդրությունը պետք է ների, բայց ես uzում եմ, որ մենք այս տարբերությունների մեջ ոչ թե փորձենք տեսնել հնարավոր հակաշցությունները, այլ այն քաղաքական նոր սահմանադրականաշակույթը, որը বেরում է նոր սահմանադրություն։ Իսկապես մենք կարծես թե ունենում ենք մեծամասնական ընտրատարածքում ընտրված պատգամավորի գործառույթների արդեն բաց տարածք, որը չկա չի լրացնելու եւ թերեւս նաեւ ճիշտ է որ քուսակցներ ավելի ընդհարձակ մեստրագրերով են համձեց գալիս, բայց կարծում եմ որ ապագա համամասնական ցույցակները պետք է հիմնականում հաշվի առնեն այս իրողությունները օրինակ հաշվի առնեն որ համամասնական ցույցակներում պետք է լինեն ոչ միայն ստեփանակերտից առաջադրված տեխնացուններ ոչ միայն ստեփանակերտի գուսակցական քաղաքական էլիտան լինի ներկայացված այլ դա պետք է ներառի ամբողջ հանրապետության քաղաքական նաև կառուցվածքը քաղաքական քաղաքական ուժի համարապետական իր ներկայացությունները։ Սա 1, որ հնարավոր է։ Բ, Մեր Բ, հանրային քննարկումների ժամանակ մարդիկ շատ ճիշտ ձևով հարցեր են բարձացնում, որ եթե մենք ամբողջությամ գնում ենք համամասնական ինտերակցիան, այդ դեպքում ինչպե՞ս կարող են իրենց քաղաքական հավակնությունները, ցանկությունները բավարարել այն մարդիկ, ովքեր այս բային ներգրավված չեն քաղաքական ակտիվություններում։ Այստեղ էլ կա լուծում։ Ես վստահ եմ, որ հաջորդ ընտրություններին արդեն 2020 քաղաքականի ընտրություններից մեր քաղաքական կուսակցությունների մոտ պետք է քաղաքական եւ սահմանադրական նոր մշակույթ զարգրվի այն իմաստով որ կուսակցության ցուցակները չեն կարող լինել միայն կուսակցության անդամների համար փակ քաղաքական ակումների ձևաչափով դա անպայման պետք է լինի եթե մենք ուզում ենք ստանալ հանրության աջակցությունը հանրության շատ խավերի շերտերի աջակցությունը դա անպայման պետք է նաեւ հաշվի առնել մեր հասարակության ոչ քաղաքականացված, բայց նաեւ քաղաքականապես ակտիվ հանրային օրենքի ակտիվ նայում mass-ը հետեւաբար այս նույն բարձրացված հարցերի տեսանկյունից ես կարծում եմ որ նոր ճամանադրությունը իր հետ վերում է նայում քաղաքական նոր մտածողություն, համանդրական նոր մշակույթ եւ նայում քաղաքական կուսակցությունների նոր գործելաձև թեմային առնչվող news հարցը ը պանգամավորների թվի անորոշությանն է վերաբերում շատերի համարան հասկանալի է ինչու են կՀՀ համանadrության մեջ գրում 27-ից 33, ինչու են միակամիզ գրում 27 կամ 33։ Բոլոր այդ հարցերի առնչությամբ համանadrական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում եղել են տևական քննարկումներ, վեճեր Եղել են նաև բազմաթիվ հիմնավորումներ, թե ինչպես եւ ինչու պետք է դա անել։ Եվ տեսեք, շատ կարծում եմ խորքում չէ դրա պատասխանը։ Քանի որ խոսքը վերաբերում է ազգային ժողովի, լիազորություններին, ազգային ժողովի падգամաժորների քանակին, այս հոդվածը չի կարող լինել ճկուն հոդվածների շարքում, որբեși ազգային ժողովը ցանկացած պահի հանկարծ չորոշի, որ 33 падգամաժորի փոխարեն լինելու են 133։ Այսինքն ճկունությունը չի կարող լինել Լայաս Ջանի, քանի որ դա լինելու է առավել փակ, այսինքն միայն հանրակվեյով փոխվող ողդվազների շարքում մենք ապագայի համար նախատեսել ենք երկին ճկունության համակարգ, որբեզի եթե երբևէ մենք խնդիր ունենանք parlamenti tvakanakը կրճատելու իսկ այստեղ ավելի շատ կրճատման մասին է խոսքը, որովհետև մենք վերին շեմը 33-ը բարձել ենք։ Եթե հանկարծ այդտիսի հիմնավորում լինի եւ parlamenti նույնպես ընթարած գնա եւ մենք դա կարողանանք հիմնավորել համանդրական համրակրվեի միջոցով, ապա մենք չունենանք ծայրահեղ տեսակետներ, ասինքն parlamenti պատգամավորների tvakanakը քիչեցվի չհիմնավորված եւ ծիծաղելի աստիճանի Այսինքն հիմա էլ են խոսում։ Դե 11 հոկի լինեն Հերիքե, 21 հոկի լինեն Հերիքե։ Գիտեք, ամեն ինչ չէ կարելի ցանկացած, եթե քնթերը կրճատելն է, միշտ էլ կարելի ինչ որ մի թվիորական կանգնել եւ ասել։ Բայց քանի որ ազգային ժողովի գործառույթները ավելի շատ կապված են օրենսդրական գործունեության, այդ մշտական հանձնաժողովների աշխատանքի հետ, մշտական հանձնաժողովների քանակի, այս հանձնաժողოვნերուն աջակցող մարورների թվի հետ կապված ազգային ժողովի քանակը, կարծում եմ հենց դրա համար մենք դրել ենք նվազագույն նվազագույն schéma, որտա կարող է լինել նվազագույնը 27, իսկ ավելացնելու համար, այսինքն որเปզի էլի գայթակղություն չլինի, որտա կարելի է 6 տակի կամ շատ ավելի մեծ թվով ավելացնել։ Սա է պատճառը։ Նոր շահմանադրությամբ Ազգային ժողովի լիազորությունները բավական մեծացան։ Իդեմս խորհրդարանի նոր լիազորություններով տեսնում եք գործադիր իշխանության իրական հակակշբրի։ Ə, ես կարող եմ շատ համոզված ասել տեսնում եմ, բայց ես կարծում եմ, որ ամեն մի նոր դրված ս համանդրական գործառույթ ամեն մի նոր համանդրական լեազուրություն ինքը շատ ավելի ճիշտ ներevalոյ է երբ որ մենք սկսենք աշխատել այդ նոր համանդրությամբ այն հանգամանք որ տեսականորեն իրավական առումով գործադիր իշխանության հակակշիռ լինելու հանգամանքը ամբողջությամ ապահովված է որ ազգային ժողովը կարողանա այդ գործառույթը իրականացնել եւ համարժեք հակակշիռ լինել նախագահի ինստիտուտին տեսականորեն ես դա լելից հում տեսնում եմ, բայց ամեն ինչ կախված է, ինչպես հիմա մեր աշխատանքների ժամանակ ասում ենք, թե մենք ինչպես ենք աշխատել, ինչպես ենք օգտվում ընդზრված հնարավորությունների եւ ղեկավարումներից։ Տեղական ինքնակառավարման մարմինների մասին խոսենք, այս հարցում վերշնական հસ્તակեցումը նախատեսվում է ոչ թե 2019 թվականը, սակայն այսօր արդեն խնդիրներ ունենք, որովհետեւ կան համայնքներ, որտեղ արդեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության ժամանակն անցել է կամ որը արդեն մտնում է ինչ է նախատեսում ոչ 2019 Բոլոր այն հարցերում, որտեղ ճամանադրական կառկավորումներ են նախատեսված եւ գործող ճամանադրությամբ եւ նոր արչարկող նախագծով մենք անպայման այս նույնիսկ հետաձգված ընտրությունների հարցը իրավական առումով լուծելու ենք, որովհետեւ հիշում եք, մենք անցյալ տարի այս ընտրությունները հետաձգել ենք կապված ապրիլյան իրադարձությունների հետ։ Այնուհետեւ հաշվի առնելով որ ճամանադրությունը արդեն քննարկումների մեջ է եւ շատ հավանական է որ կարող է լինել նաեւ նոր մոդել, ինչ որ մի ժամանակահատված մենք այդ դաթաը ունեցած մտածելու համար թե ինչ անենք բայց քանի որ արդեն հիմա պարզ է որ համանադրությամբ Տեղական ինքնակառավարման համակարգի համար առաջարկվող մոդելը դեռ առաջկայում պետք է մշակվի։ Ես կարծում եմ, որ շատ առաք սահմանադրությունն ընդունելուց հետո մենք անպայման այդ հարցերի ճիշտ իրավական սահմանադրական լուծումները տալու ենք։ Հետաձգված ու ընդտրոցները նորից անելու, թե մինչև 19 թվականը ընդտրոցների հետ ինչպես ենք վարվում, այստեղ շատ նոր թեմաներ կան, որոնք իհարկե մենք ամեն առիթով փորձում ենք դրանք փակագծերը բացել, բայց այս առիթում եմ օկտագորցել, որ մեր սահմանադրությամ անցումային շրջանին նախատեսել նախատեսման կարևոր հիմքերից մեկը հենց տեղական ինքնակառավարման համակարգի զահմանադրական ժամկետի թերի լինելն է ասենք մենք միջև 19 թվականը ունենք 15 թվականի ինտերվալի տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների, համայնքերի ավականիների համանդրական շարժգետ, որի միանլարանալուց հետո կարելի է խոսել համանդրական նոր մոդելի մասին հենց տեղական ինքնակառավարման մարմինների համակարգում։ Եվ մենք այս 2 տարիների ընթացքում մենք իհարկե համանդրությամբ գրել ենք, որ 5 տարի շարժգետը նախատեսված թիմ համակարգի մեջ այդ փորձությունների համար, բայց մենք անպայման պետք է փորձենք մինչև 2000 19 թվականը ամբողջությամբ այդ սխեման կառուցել, թե ինչպեսին է լինելու մեր տեղական ինքնակառավարման մարմինների համակարգը։ Ի դեպ ուզում եմ առիթը օգտագործել, որ եթե վերջին օրերին ես անընդհատ այս թեմայից լսում եմ ավելի տարբեր ոչ հիմնավորված դարտիկներ, որ տեղական ինքնակառավարման մարմինների այս սпасու փոփոխությունները միանշանակ կրճատելու են բոլոր այսօրվա եղած հաստիկները, որ գյուղերը չեն ունենալու այդ վաները։ Ես ուզում եմ բոլորին նայev հանգստացնել այս տեսակետից, որ չկա նման մտադրություն այս համակարգում բարեփոխումները չեն արվում, որ մենք գյուղերում, համայնքներում եւ մյուս բնակավայրերում ունենանք հաստիկների կրճատում։ Մենք իհարկե գլոբալ խոսում ենք օպտիմալացման մաս, մեծ դրանք պետք է հիմնավորված լինեն եւ շատ ճիշտ հաստարկված լինեն որովհետեւ այսօր պատրաստի մոդել որ դա բերելու է այսօրվա եղած հաստիկների կրճատման այսօրվա ունեցած աշխատակազմերի չկա եւ չի կարող լինել որ դեղ, եթե մենք ճունենք այդ ապագա կառավարման մոդելը թիմ համակարգում անիմաստ է խոսել հնարավոր այդ կրճատումների կամ ավելացումների մասին վերջին օրերին շատ ենք խոսել համանդրության մասին անդրադարձել են գլուխ առ գլուխ առաջարկում խոսել գլխի մասին, որին այնքան էլ շատ չենք անդրադառնում, խոսքը 12-րդ գլխի մասին է, եզրափակիչ եւ ান্তսման դրույթների մասին։ Իսկ դա փաստորեն այն է, ինչ մեզ սպասում է առաջկա 2-3 տարվա ընթացքում։ Այս գլուխը փաստորեն փոփոխությունների ժամանակացույցն է, առաջարկում ավելի մանրամասն անդրադառնել։ Ինչ է փոխվելու, երբ է փոխվելու փաստորեն մինչև 2020 թվականը բավական լուրջ փոփոխություններ արդեն իսկ ունենալու են։ Շատ ճիշտ նկատեցիք, որ դա հաստատ օրենսդրական կառկավարումների ժամանակացույցն է, եւ ճամանալություն 12-րդ գլխում բոլոր այս կետերը մանրամասնորեն ներկայացված են և կարծում եմ ովքեր գուցե իմ պատասխանoct չբավարարվեն կարող են վերցնել եւ կարդալ մենք իսկապես շատ լուրջ փոփոխություններ պետք է կատարենք հաշվի առնելով արդեն ընթնուած համանդրության հոդվածները նաեւ համանդրության գլուխները բայց դրանք չեն կարող միանգամից մի գիշերում կատարվել որովհետեւ համակարգը նախ պետք է ընթարկվի օրենսդրական համապատասխանեցման համանadrությունն ունտունելը մի բան է, բայց համանadrությամբ տրված ղարքավորումներին համապատասխան օրենսդրություն ունենալը դա երկրորդ քայլն է։ Եվ այդ նպատակով մենք համանadrության նախագծում արդեն գրել ենք, որ մենք 3 տարի ենք խնդրել, որպեսզի համանadrությունն ունտունելուց հետո, եթե հանրակրվեյով մեր ժողովուրդը կողմարտա հայտվի ներկայացված հիմնական օրենքին ազգային ժողովը հաջորդ 3 տարիներին պետք է ամեն ինչ անի, որպեսզի մեր այսօր գործող օրենսդրությունը համապատասխանեցվի նոր ճանաչ համանդրությանը։ Այստեղ մենք 3 խումբ ունենք, 3 փուլ ունենք այս առաջարկող փոփոխությունների։ Առաջինը դա ճանաչ համանդրությունը ունտունելուց անմիջապես հետո, երբ որ այն արդեն որպես ունտունված, հանրակրվեյով ունտունված հաստատուղթ հրաապարակի պաշտոնական տեղեկագրում մեր երկրում իրավական հանակտերի մասին օրենքով այդպես է, եթե օրենքը սահմանադրությունը իրավական որևէ ակտը պատողրում է պաշտոնական տեղեկագրում նա արդեն ուժի մեջ է մտնում։ այ, Այդտեղ պահից սահմանադրության առաջինից երրորդ գլուխները, սահմանադրական կարգի հիմունքները, մարդու եւ քաղաքացու հիմնական իր حقوقներն ազատությունները եւ երրորդ նոր գլուխը, որը մենք գրել ենք պետության քաղաքացիությունը տարբեր բնակարներում, դրանք ամիջապես ուժի մեջ են մտնելու եւ ամիջապես գործելու են։ Հաջորդ խումբ սամառադրական կարգառումները ուժի մեջ են մտնում 2017 թվականի ամառվանից հետո երբ որ մենք համառադրության 68-րդ հոդվածի համապատասխան ունենալու ենք ազգային ճողի կոմից ընտրված անցումային շրջանի համար հանրապետության նախագահը եւ այս կարկավիճակ արդեն եթադրելու է նոր փոփոխություններ դա լինելու է եւ կառավարության հրաժարականը հրաժարական, լինելու է նոր կառավարության ձևորում այսինքն ամբողջությամբ օրենսդիր գործադիր դատական համակարգի թեր արդեն անցնելու են իրավական առումով անցնելու են ուժի մեջ են մտնելու եւ միայն են երկու կետ ունենք մենք մեր նոր ᱥամանադրության մեջ, որոնք ամիջապես կսելու են գործել 2020 թվականի ընտրություններից հետո, երբ որ մենք նույն օրը համաժամանակյա ընտրություններ են կանցկացնելու ազգային ժողովի նոր ընտրություններ եւ հանրապետության նախագահի համայն ժողթական ընտրությունները։ Այս դեպքում ուժի մեջ է մտնել սահմանադրության 93-րդ հոդվածի 11-րորդ կետը, որը նախագահային լիազորությունը տալիս արձակել ազգային ժողովը, իսկ 96-րդ կետով հաստորեն ազգային ժողովի իրականքի տալիս անվստահություն հայտնել նախագահին անցումային շրջանի համար այս երկու համալադրական կառկավությունները չեն գործելու որովհետև դա վերաբերում է համաժամանակյա ինտերնացիոնալ նախագահի եւ ազգային ժողովի փոխհարաբերություններին Ձեր խոսքում նշեցիք ձևավորելու է կառավարություն հրաժարականից հետո գործող կառավարության սա մեր դաստականի իմաստով հասկացած կառավարությունն է թե արդեն նախագահինքից այդ մարմինը այսօր գործող կառավարությունը Հանրապետության նախագահի ընտրությունից հետո ազգային ժողովում հրաժարական է տալիս ձևավորվում է նոր կառավարություն, որի ձևավորումը լինելու է արդեն նոր համառադրությամբ Հանրապետության նախագահի կողմից։ Քննարկումներից ոչ մի չէ հայացակար կառննախագիծ, քավյարկություն ազգային ժողովում եւ կարոզաշավ այդ ողջ ընթացքին մասնակցել եք, ականատես եք, ձեր գնհատականը ղործ ընթացը պատշաճ մակարդակով կատարվեց։ Այսօր կարող ենք հանրագุมարի վերել ուղիղ 1 տարի առաջ սկսված աշխատանքը, որը շատ լուրջ եւ շատ համապարփակ գործունեություն է, որ եթեվ կապված է մեր երկրի ամբողջ քաղաքական հանրային դաշտի հետ։ Ինչպես մենք առաջինիսկ փուլից սկսել են քաղաքական կուսակցությունների նախաձեռնությամբ, հետագայում մենք դա ամբողջությամբ տարածել ենք մեր հանրային դաշտի վրա եւ կարծում եմ, իհարկե, չի կարելի ասել որ բացարձակ 100% տոքոսով, մենք բոլոր դյուրերում եղել ենք բայց այս նայ վ քարոշչական արշավի այս ժամանակատվի առանձնատկությունն եմ ուզում նշել որ այնինչ հաջողվել է անել պաշտոնական այդպիսի խարوشցության միջոցով ից դարվել դա է քաղաքական անկուսակցությունների ուժերով եւ նրանց կողմից ովքեր իրենց պատրաստակամությունն են հայտնել համادرության օկտին այդպիսի աշխատանք տանելու համար եւ դրան միացել են բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, երիտասարդական միություններ երկու հանգամանք եմ ուզում ընդգծել։ Այս խարոզարշավի ընթացքում նախ որ դա արվել է շատ կազմակերպած, ես սպիտի անպայման շնորհակալություն հայտնեմ իմ գործակերներին համادرական բարեփոխում մեծ մասնագիտական հաշնաժովից երկրորդը որ հաջողվել է նաև համանդրության նոր նախագիծը ներկայացնել շատ ավելի լայն հանրային դաշտի վրա քան մենք դա ունեցել ենք 2006 թվականին սա միանշանակ առավելություն եմ ես համարում եւ այստեղից բխող նույնպես երկու հետեւություններ ինստուում է որ այս հանրային քննարկումների նաեւ parlamento-ն քննարկումների ընթացքում ներկայացված առաջարկությունների քանակից եւ որակից կարելի է հետեւալ հետեւություն անել որ համանդրական բարեփոխումների մասնագիտական հաշնաշվովը ճիշտ եզրակացություններ է արել մեր հանրային քաղաքական տրամադր ացությունների մեջ թերապետոկարձիկների մասին եւ ներկայացվել են ճիշտ ուղեցույցներ Եվ վերջին հետեւությունը ես կարծում եմ պետք է շնորհակալություն այդ ներ բոլոր այն մարդկանց, ովքեր անցել են մեր երկրի համար այս խուժ կարևոր փաստաթղթի նշանակությունը։ Միանշանակ ինձ համար նույնիսկ հիմա դա վերջին փուլում է այդպես բացահայտ, որ այսօր աշխարհում տեսունեցող սրընթած զարգացումների համարժեք պատասխանը մենք կարող ենք տալ միայն մեր ներքին կազմակերպվածությունը նոր մակարդակի վրա դնելու միջոցով։ Եվ արտաքին մարտահրավերները եւ մեր ներքին ինք կառավարման համակարգի էֆեկտիվությունը եւ բոլոր-բոլոր մյուս հարցերը կարծում եմ դրանք հոշում են որ որովեբան անիմաստ չի արվել որ այնինչ որ մենք ներկայացրել ենք սրանք շատ համարժեք շատ ճշգրիտ արձականք եմ հասարակությունից եկող նաեւ ազդանշանների եւ ուզում եմ նաեւ եզրափակել նրանով որ նոր ճամանադրության մեջ ինչպես նաեւ այս բոլոր քննարկումների ընթացքում մենք համոզվել ենք գլխավոր առաջնահերթությունը մեր երկրի համար եւ ժողովրդի հանդիպ ստացելյան վտանգությունը եւ ես հուսով եմ որ մենք կարողավացել ենք դա ճիշտ ձեւով արտահայտել նոր ճանաչման դրությամբ։ Շնորհակալություն պարզաբանումների համար պարոն Ուլյան։ Խնդրեմ։